Հայաստանը կարող է արեգակնային էներգիա կենտրոն դառնալ տարածաշրջանում Ամերիկայի ձայնի հետ զրույցում պատմում է հարավային Կալիֆոռնիա Էդիսոն խոշոր ընկերության արտակին կապերի տնորեն Զանգու Արմենյանը Արմենյանը, որը վերջերս Պետքարտուղարության կողմից ստեղծված ապվիրակության շրջանակերում Հայաստանում է համոզված է, որ արեգակնային էներգիան խոստումնալից ոլորտներից մեկն է եւ Հայաստանը մեծապես կշահի դրա զարգացումից։ Եր կարելիություն ունի, որ լա հայաստանի համար նոր դնդեսությունը ստեղծելու եւ դնդեսական օգուտ পেরելու երգրին մանավանդ աշխատանք ասպարեզի նկատմամբ եւ նաեւ երիտասարդությանը ګه որոնքն դեղ կնա նոր մասնակිությունը մեջ չեղ փերելու

ներդրողի համար։ Գործարարը նաև ընդգծում է Հայաստանի իշխանությունների կարևոր աշխատանքը։ Ճիշտ ուղղությամբ մեջ քառավարությունը, որ փոխ է օրենքները, որ ավելի հետաքրքրական դարձնի թուրքերն երկերություններու համար Գործարարը հիշեցնում է, որ վերականգնվող այդ թվում արեգակնային էներգիան ամենաարագ ընդլայնվող եւ տեխնոլոգիապես առաջատար ոլորտներից մեկն է եւ Հայաստանում դրա զարգացումը նոր աշխատատեղերից եւ տնտեսական օգուտներից բացի ցույլ կտա նաեւ զարգացնել երկրի էներգետիկ անկախությունը։ Հարցն առավել մեծ կարեւորություն է ստանում, եթե հաշվի առնենք, որ Հանրապետության էլեկտրակայանի 1/3-ն ապահովող մեծամորի ատոմակայանի շահագործման ժամկետը նի վերջով լրանալու է իսկ նոր աոտոմակայանի կառուցման համար անհրաժեշտ 6-ից 8 միլիարդ դոլարը հսկայական գումար է որը դեռևս չի հայտհայտվել արմանթարջիմանյան ամերիկայի զայն վաշինգտոնից